տեսնացած անակնկալ էր ձեզ, ստեղ տեսնելը գիտենք, թե ամերիկան է, հատուկ ես նպատակով է գայադրացած և ալց էք։ Ես ամերիկան եմ պայմանագրով աշխատում, ամնտեղ եմ աշխատում, ամստեղ մեն թիվիով։ Եկել եմ ու եկայինց մի սորը սենց պանդ, լալանդ ես ոչ մենակ մեր բակի գույներից մեկն էր, ամենակարևոր գույներից, ոչ միայն մեր իր ընտանիքի դրսի ընկերների այլիք, մեր Երևանի, մեր Հայաստանի գույներից մեկն էր, շատ վառ գույներից մեկը, իրա գնալով ահագին են ծաղկե փնջից պակասեց, արվեստագետներ, մշակույթի փնջից պակասեց, շատ կարևոր բան։ Ես լալային սիրում էի հարազատից պես, հետո որ աշխատում է, եթե կոլեկցիվըդ լավ ալինամ, արդեն դու կեզգում ես կոլեկցիվում քո տանը, մենք մի տան անդամներ ենք, բոլոր ովքեր մեզ հետ խաղացել են, հատկապես ես Հրանտը լալան, ոնց որ մի տանիքի հարազատ մարդիկ, այդ ֆիլմից հետո մեր այնքան ջերմություն մտավ մեր մեջ, որ մեկս առանց մեկի չէինք կարող, եթե շուշու չտեսնեինք, գոնե զանգում էինք, ուրախանում էինք, ձայնը լսելով անգամ, ու հիմա ես այնքան եմ ուզված, որ լալայի ձայնը չեմ լսելու, ընդհանրապես։ Վերջին անգամ, դե հայել շփել եմ, վերջին անգամ էլ եկա, դեստեղ ես ԱՆՏՎ-ում էլ եմ հարցազրույցներ եմ անում, երեկո ունեմ, բան, արվեստագետներ հետ, ստեղ էլ տանչեցի, հանդիպեցինք, որ կար, որ պայմանավորվել ենք, որ դիգար իր հետ էլ հարցազրույց անենք։ Ստեղ արդեն Երևանում։ Հա, չկայացավ։ Շատ լավ մանկավարժեր, լավ ընկերեր, լավ մայրեր, լավ մի խոսքը, լավ հայեր, լավներ։ Ձեր գործընկերներն էլ խոսեցին, ասում են, որ լալային վերջին շրջանում շատ հալածեցին հասարակությունը, նաև չգնահատվեց պետության կողմից, իշխանությունների կողմից, արդյոք այդպես է, դուք ինչ կասեք։ Դե լալային հա մի քիչ դեղել էին, բայց ինքը մաքուր մարդ էր, կարող է իրան ճիշտ չհասկանային կամ չգիտեմ, Լալան ազնիվ մարդ էր, մաքուր մարդ էր, հայրենասեր մարդ էր, դե գիտեք հիմա ոնց են առիթափետ, որ մեկի քննադատեն կամ մի բան ասեն, մի փոքր անգամ առիթ ու մեծացնում են ու բան են անում, իմ մասին ասում էին գնացել ա ու դավաճան էլ, ախր այն մարդը, որ սաղ կյանքը Երևան ու Հայաստան ա, կովերքում ոնց կարա գնա ու դավաճան, ախր էդ ինչ չեմ հասկանում, ես 75 տարեկան եմ, 73 տարին ստեղ ապրել եմ, հիմա էլ եմ ստեղ ապրում, ոչ տունս եմ ծախել, ոչ չգիտեմ, ամեն ինչ է, թող մարդիկ կապերը սա խզում գտնում, ես իմ տանն եմ, կարա ես մարդը մի երկու տարի էլ ուրիշ տեղ ապրի, կա ինչ է հեռու, դու կարա գնաք որևէ տեղ ապրեք, կարա չէ, ով ա ձեզ արգել են, չեմ հասկանում, դա դավաճանեց գնացելը, դավաճանելը որ նա։ Նա վերադարձել եք Հայաստան, թե ստեղ ունտեղ եմ ես, ամիսներ ստեղ եմ, ամիսներ ընտեղ եմ, նկարահանումներ, հիմա ֆիլմ եմ ստեղ նկարվել ու հրավիրել են, դպրոցս կա, ոնց կարա դες բան։ Պարոն Ղազարյան, դուք մնացականը երբևէ որևէ առողջական խնդրի ես չէ, ու դրա համար բոլորս էլ ցախ ապշած ու շախար, ոչ մի բան չի եղել, էլ ասենք մի օր գոնե ասել ստեղս ցակում ակամ չգիտեմ, ստեղ լավ չեմ զգում, այդտենց բան ես լալայից երբեք չեմ լսել, ցիցաղը դեպքի ուրախ ես մեր բակի մեջ հետ այն ամենաիսկապես լավ գույն տվողներից մեկը ինքը, այնքան բաներ խոսում, որ ոչ սենարում կար, ոչ բան, սենարիստը գալիս նայում էր, բաբշե իրեքիս էս խաղը, մենք շատ էինք դուրս գալիս սենարից, իմպրովիզացիա բան, գալիս ասպես, որ ես էս բան չեմ գրել, ես ինչ ա խոսում, բայց լավ ա խոսում, իսկապես գույն էր, ծաղկացնում էր լալան։ Ինչ է դեր դրվագներ գիշեք հենց հատկապես նաև բան։ Այս պահին դե կարող է չիշե, բայց որ ինձ համար շատ հարազատ, շատ թանկ էր, հարազատ քրոջպես, հարազատի պես, դա 100%։ Լալան նաև դրամատիկ դրեր խաղում, թատրոնում, բեմում, մենք նրան միայն վերբակով չէ, որ դեր հիշենք։ Յուրաքանչյուր դերասան, օրինակ, յուրաքանչյուր կոմիկի մեջ էլ լավ դրամատիզմ կա,
ես իմ ներկայացումները, որ խաղում եմ, ծիծաղ մա ժողովրդը, չգիտես, քչքչում են, ուրախան ես, վերջես միտեղ ծրագիր ունեի, խաղում եմ, մեկի ծիծաղ ամենաբարձր դերքին էր, որ ասես, խաղում եմ, մտածում, ասեմ, սրա ուշքը չգնանք, դի հայտարարել եք, հասկանում եք, բայց հետո գայսա վերջում մի հատ այնպես դրամատիկ փահենք մացնում այդ ներկայացման մեջ, ժողովրդը հուզված արցունքոտ աչքերով գալիս շնորհակալություններ հայտնում, փաթաթվում են ու գնում։ Լալան այս դերասանները, մեծ մարդեր, լավ մեծ հայեր, մեծ էլ ցավ պատճառեց բոլորիս։ Ես Թոխացյանն էլ Միացյալ Նահանգներում էր, այնտեղ բուժվում էր, ես համարյա, եթե ոչ ամեն օր, օրը մեջ կամ զանգում ենք, կամ գնում ենք, կամ տեսնում ենք։ Իրենից ինչ կասեք։ Դե դեպի արդեն լավը կգնա, որովհետև Հագին բուժումներ այնտեղ ստացավ, արդեն լավը կգնա դեպի։ Լալան մեզ երկուսից որբացրեց, Իրանից չէի սպասում սենց բաները։ Մեր երեքի սերն էր, ախա լավ դերն էլ սերա, ոնց որ աղջկան է սիրում, աշխատանք, այդենց էլ կո կերպարներն է սիրում, կո գործն է սիրում, մեր սիրած ֆիլմն էր երեքիս։ Դե մեր բակը նրանով է առանձնացավ, որ դուք առանձին կերպարներ չեք կերտել, ամեն մեկը կարծես հենց ձեր դերի մեջ, ձեր անունով է, ձեր կերպարներ։ Հա, հենց լավ, հետաքրքիրն էլ հենց դա էր էլ, արտաս, ես իմ արտակարգ ասեց, չգիտեմ, չգիտեմ, ի՞նչ էլ։ Օթելու, հա, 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 ոչ, չէ, մենք մեզ ենք խաղում, սորական երևանցի մի բակի բնակիչ, դա մարդիկ, իրարը ուրախացող, իրար հոգու հետ խաղացող։ Լալան կյանքում էլ էպես էլ, հա։ Դե հա, լալան մի րոպե չէր կանգնում, մի րոպե հագիս չեն ասում, այդպես էներգիա, ու ասում եմ, այնքան անսպասել էր, որովհետև որ Արսենին լալան ինչքան ապրելու ես կասեի մի 120 տարի, բայց խապեց մեզ էլ է։